Բացի նրանից, որ Տրամպի ուլտիմատումը ավարտվեց եւ Տրամպը դրա մասին ասաց, չէ, 60 օրեր տվե ուլտիմատում։ 61-րդ օրն էր դա, Այո, սա, հա։ Սկիզբը։ Երկրորդը, էլի կա մի հատ խորհրդանշական բան, որ Տրամպի ծնունդից մեկ օր առաջ ինչ որ նվեր փորձեցին անեն, ցույց տալով, որ հիմա դուք ինչ որ լուրջ իրադարձության հանդես կաք։ Տեսո Տրամպի ուլտիմատումը ինչի մասին էր, ներողություն։ Տրամպի ուլտիմատումը դրա մասին էր, որ Իրանը պիտի գնա պայմանագրի Իրանի հետ։ Ինքը Իրանի հետ 60 Իրանին տվել էր 60 օր, որպեսզի իր հետ պայմանավորվի միջուկային էներգետիկայի այդ թեման հանելու։ Այո, թեմայի շուրջ։ Անցավ 61-րդ օրը, մեկ օր առաջ մինչև Տրամպի ծնունդը, եւ ինչու այս օրը ընտրեցին, վերադառնանք ամենասկիզբ։ Իրանում ոչ աշխատանքային օր էր, շաբաթ օրը։ Դե պատկերացրեք։ Սովորական շաբաթ օր, այսինքն, չէ՞։ Տեսեք, ուրբաթ օր ոչ աշխատանքային էր։ Դե պարզ է, որ մարդիկ գնում քնում են,